Խոսքիս վերնագիրն այսպիսին է. Գիտության կարևորությունը։ Իհարկե մենք որպես Աստծո ծառաներ խոսում ենք Աստծո Աստվածաշնչյան խոսք, Աստծո գիտության մասին է խոսքը, որ մարդը Աստծո խոսքով գիտենա Աստծո կամքը, գիտենա ճանաչի իր Աստծուն, Աստծո ծրագրերը հետագաորերի համար, և դա շատ կարևոր է հավատացյալ մարդուն։ Մարդը չպետք է բավարարվի այն չափով, որ տեղեկացա, որ Աստված կա, մտածի, ես հավատում եմ Աստված կա, փառք Աստծուն, և չհետևի այն կրթությանը, որ Աստվածաշնչյան տրվում է մարդկությանը, Աստծո ծառաների միջոցով մեկնաբանվում, չհետևի այդ կրթությանը, չկարողանա ճանաչել իր Աստծուն, չկարողանա իր Աստծո կամքը ճանաչել, այն կարևոր բացահայտումներին, որ Աստվածաշունչն է ներկայացնում վաղվա հետագա օրերի հետ կապված, և եթե մարդը դա չունենա այդ գիտությունը, կորուստ կունենա, կմոլորվի, հեշտությամբ կխապվի։ Ամեն մի հնարավորությունը Աստծոց պատգամ առնելու, որովհետև մի հարցի շուրջ ճիշտ խոսք իմանալու, ճիշտ գիտություն ունենալու, դա տանում է նրան, որ կորցնում է Սատանան այդ հարցի հետ կապված մոլորեցնելու հնարավորությունը մեզ, եթե օրինակ եմ բերում, օրինակի համար 1000 հնարավորություն ուներ, ամեն խոսք լսելուց, եթե 3-4 հարցերի շուրջ Աստծո գիտությունն ենք առնում և իմանում որոշի հարցի ճշմարտության մասին, այդ հարցի հետ կապված կորցնում է մեզ մոլորեցնելու հնարավորությունը Սատանան, այնպես որ սա մեզ համար շատ կարևոր է Աստծո կամքի գիտություն ունենալ, Աստծո գիտությունը ունենալ կարևոր հարցերի շուրջ։ Օսեի մարգարեության գրքից եմ կարդում 4-րդ գլխի 6-րդ համարը, Օսե մարգարեի գրքից 4-ի 6-ը։ Իմ ժողովուրդը բնաջինչ եղավ գիտություն չունենալու համար, որովհետև դու մերժեցիր գիտությունը, ես էլ քեզ եմ մերժելու իմ քահանայությունից, և դու մոռացար քո Աստծո օրենքը, ես էլ քո որդկանցն եմ մոռանալու։ Դες ուշադրություն դարձրեք այստեղ ինչ է խոսում։ Ժողովուրդը բնաջինչ եղան, այսինքն մի սխալ ընթացքի մեջ եղան, որ հասան բնաջինչ լինելուն, հասան դրան, այդ վիճակին, բնաջինչ եղան, և մեղադրում է նաև քահանային, որը պետք է Աստծո գիտությունը մատուցել ժողովրդին, ասում են քահանան էլ էր մերժել Աստծո գիտությունը, թողել էր, դեն էլ ասում է, ես էլ թողեմ ոչ միայն քեզ, նաև քո որդկանցը, որոնց դու Աստծո գիտություն ոչ դու առար, ոչ էլ փոխանցեցիր նրանց, և մինչև անգամ եթե քահանան Աստծո գիտությունը թողնի, բնականաբար ժողովրդի համար ավելի վատ վիճակ կլինի, և ասում է բնաջինչ եղան գիտություն չունենալու պատճառով։ Այո, և չարը իրեն ենթակա մարդկանցով, չար իր ոգիներով մարդուն կարողանում է տանել մոլորության, մարդիկ սկսում են հայտություններ ունենալ, տեսիկներ ունենալ չարից, մոլորվել, սխալ օրենքների մատուցումներ են սկսում, սխալ առաջնորդություններ, կրապաշտություններ են մարդիկ մեկը մեկին փոխանցում, մարդիկ չեն տեսնում, որ իրենք գնում են դեպի կործանման, դեպի վտանգի, բայց դրա հարցերի պատասխանը Աստվածաշունչն է, ավետարանը, որ մարդը ավետարանի խոսքի իմանալով կարող էր դա տեսնել, կրթություն ունենալով էլ չմոլորվեր։ Հովանեսի ավետարանում այսպիսի մի խոսք է խոսում, Հովանեսը ասում է 23-րդ գլխից կարդամ, Հովանեսի ավետարանի 23-րդ գլխի 30-31 համարներն եմ կարդում, այսպես է խոսում Հովանեսը. Հիսուսը ուրիշ էլ շատ նշաններ առավ իր աշակերտների առաջին, որ չեն գրված այս գրքում, բայց սրանք գրվեցան, որ հավատաք, թե Հիսուսն է Քրիստոսը, Աստծո որդին, և որ հավատալով կյանք ունենաք նրա անունովը։ Ուշադրություն դարձրեք, այստեղ ինչ է խոսում շատ կարևոր հարցի շուրջ։ Հովանեսի ավետարանի վերջին, նախավերջին գլուխն է, սա ավետարանի նախավերջին բաժինն է, որ այս արտահայտությունը ասում է։ Հովանես ասում է, ինչ որ ավետարանում գրեց, այն բավարար էր, որ մարդը կարողանար ճանաչեր Հիսուս Քրիստոսին և հավատար նրան,
Թեև Հիսուս Քրիստոս շատ-շատ գործեր արեց, որ այս գրքում հնարավոր չէր տեղավորել գրելով դա, սակայն այն ինչ որ գրվեց, ներկայացվեց, բավարար էր, որ մարդ ճանաչեր Հիսուս Քրիստոսին, նրա Աստծո որդի լինելուն, և որ հավատալով կյանք ունենար նրա անունը, անունովը, նրան ճանաչելով կյանք ունենար։ Քրիստոսի մասին գիտություն է գրել, խոսք, իմաստություն, մարդը կարողանա ճանաչի իր տիրոջը, իր փրկչին, Աստծո որդուն, և կյանք ունենա, հավատալով նրան կյանք ունենա։ Սակայն եթե մարդը ասում է, ես գիտեմ Աստված կա, բոլորից էլ լավ եմ հավատում Աստծուն, սակայն չի հետևում այդ ուսուցմանը, չի կարող ճանաչել Հիսուս Քրիստոսին, նա հեշտությամբ կարող է մոլորվել։ Նաև Աստծո, սա կարևոր, առաջին շատ կարևոր հարցն է, որ Աստծո խոսքը ներկայացնում է Հիսուս Քրիստոսի մասին, որը կարևոր ինֆորմացիա է մարդու համար։ Նաև Աստծո խոսքում ներկայացնում է օրենքի բաժին, որը ցույց է տալիս իրավունքն ու արդարությունը, ասենք առաջին նամակ Հովանեսի 5:17-ում ասում է, ամեն անիրավություն մեղք է։ Մենք նաև նույն Հովանեսի նամակից գիտենք, իրավունքը ցույց է տալիս օրենքն Աստծո։ Ինչ իրավունք օրենքով տեսնում ենք անիրավության և իրավունքի սահմանը։ Սա նույնպես գիտություն է, կրթության մեկ բաժին, Աստծո օրենքի բաժին, որ եթե մարդը Աստծո օրենքը չի մանա, կրթություն չի մանա, իր գնալու ճանապարհը չի մանա, արդարությունը կարող է ոտնահարել, չճանաչել արդարություն ճանապարհը և խախտել անեծքի մեջ իրեն, գցել մի ճանապարհով գնալ, որ մոլորության մեջ հայտնվի։ Եթե մարդը մերժի կրթություն, աստվածաշնչյան կրթությունը, պաստորեն մոլորվելի է, և ինչպես Օֆսեի մարգարեն էր ասում, բնաջինչ եղան իմ ժողովուրդը գիտություն չունենալու պատճառով։ Եկեղեցում ունենք, ասենք, բուկլետներ, Աստծո 10 պատվիրաններ, որոնց, ասենք, նաև մեկնություններ կան, այդ պատվիրանների շատ օրնյալ մեկնություններ, բավական պարզաբանում են այդ պատվիրանները, մատչելի դարձնում ավելի հասկանալու խոսքը, և որ մարդ ուշադրությամբ կարդա այդ 10 պատվիրանների այդ մեկնությունները, այդ բուկլետը, շատ ավելի, սենց ասաց, հեշտությամբ կարող է տեսնել Աստծո առաջնորդությունը, իր գնալու ճանապարհը, իրավունքի և անիրավության սահմաններ կարող է հասկանալ, շատ կարևոր հարցեր են դրանք։ Աստծո խոսքում նաև կա հայտնություններ, որոնք ցույց են տալիս ինչ է լինելու շուտով, մարդը եթե մերժում է այդ հայտնությունները, օրինակ խոսում է Հիսուսը հայտնության գրքում, խոսում է, ասենք, հայտնության գրքի առաջին հենց գլխի 19 համարում, ասում է, գրիր, ինչ որ տեսնում ես, Հովանեսին է ասում, որը գրում էր հայտնության գիրքը, ասում է, ինչ որ տեսնում ես, գրիր, ինչ որ է, այսինքն ինչ որ հիմա կա, դրա մասին է խոսում, և ինչ որ պիտի լինի, և ինչ որ նրանից հետո լինելու է։ Մարդը, մարդու համար, հավատացյալ մարդու համար սա շատ կարևոր է, որ ապագայի մասին Աստծո խոսքով կարողանում է տեսնել, և իր շուրջը կատարվող իրավիճակները կարող է հասկանալ և չմոլորվել, նաև այս հարցում կատարվող դեպքերը ճանաչել։ Շատ-շատ հավատացյալներ այսօր կատարվող դեպքերը Սուրբ գրքով չեն վերլուծում, չեն նայում, և նույնիսկ Աստծո ծրագրին հակառակ մտածում հայտնվել են, այսպես ասած, հակառակորդի բանակում, ոտնահարում Աստծո կամքը, ծրագրերը, հայտնությունը չունենալով։ Այսպես ասենք, Քրիստոսի մասին կարևոր գիտություն աստվածաշնչյան, իրավունքն ու առնիրավություն ցույց տվող կարևոր գիտություն աստվածաշնչյան, ապագային ցույց տվող հայտնությունները, որ կարևոր նույնպես գիտություն են ավետարանի աստվածաշնչյան գիտություն, մարդուն լուսավորում են, օրհնում են, որ մարդը ապահով լինի, կյանք ունենա։ Տերը ձեզ օրհնի։ Եթե մարդը մտածի, ես Հիսուսին Տեր եմ ընդունել, և իրավունքն ու արդարությունը չճանաչի, անիրավության մեջ գնա, ի՞նչ է նշանակում սա։ Մարդը կկործնի, այնքան հանցանքների մեջ կխորանա, որ մարդը փրկությունը կկործնի, Տերը անիրավությունը չի թույլ տա, որ երկինք մտնի, մեղքը երկինք չի մտնելու, և հետո մարդը մեղքին գերությամբ գնա, թողնի տիրոջ խոսքը և մեղքից առադառնա, Աստծո գիտությամբ չտեսնի իր
արարքները, եթե այդ վիճակին հասած մեթ իմ գիտություն չունենալու պատճառով բնաջինջ եղան, այո բնաջինջ կլինեն։ Գիտության կարևորությունը համառոտություն տալիս ժողովուրդին։ Գիտության կարևորությունը աստվածաշնչյան գիտության կարևորությունը մարդ գիտակցելով հասկանում է, որ ինքը շատ կարիք ունի սովորելու։ Այսպես ասենք, մարդը չպետք է նայի, այսօր մեծ ժողովներ չկան, չեն կարողանում հավաքվել իր շուրջ, հեռարձակումով ենք խոսք լսում, ունենք փորձված, մեր ձեռքում փորձված, ստուգված վարդապետական գիրք, 33 նիստեր, Աստծո օրենքի բուկլետը ունենք, շատ քարոզներ առողջ, որ մատուցված են եկեղեցում, որ ունեք այդ նկարահանումները, ձայնագրությունները, սակայն, եթե մարդը գիտության կարևորությունը չունենա, չարժեքավորի Աստծո գիտության կարևորությունը, անտարբեր է լինելու իր հոգևոր կրթության համար, անտարբեր է լինելու, այսպես ասած, շուրջ լցրված Աստծո մեծ օրհնություններով ինքը սոված և ծարավ է մնալու։ Եվ զուրկ է լինելու այդ մեծ կարևոր գիտություններից և հասնելու է նրան, որ տեսնի մոլորված է, հեշտությամբ մոլորվում է, ինչ միտք գալիս է, չի կարողանում զանազանել, իհարկե նաև որ պետք է իր ապահովության համար մարդը ամեն միտք հայտնություն բերի Աստծո ծառաների առաջ, որ ապահով լինի, չընդունի, մինչև որ չստուգվի, սակայն մարդիկ հեշտ կընկնեն մոլորության մեջ, ոչ ստուգվելու կարիք ունի այդ հայտնությունը, մարդ հեշտությամբ կարան ընդունի ու մոլորության մեջ հայտնվի, Օսեի մարգարեն զգուշացնում էր, որ իմ ժողովուրդը գիտություն չունենալու համար պատճառով բնաջինջ եղան։ Ժողովուրդ, Աստված ողորմա մեզ, երկյուղած լինենք Աստծո առաջին, և մենք օրվա ժամերը մեր անցնում է, ինչպես ենք ժամը օգտագործում, ինչ բաներում, մենք զբաղվում ենք մեր հոգևոր կրթությամբ, թե չէ։ Մի քանի անձիկ մոտեցել են, որ նմանատիպ հայտնություն են առած եղել տիրոջից իրենց անձերի հետ կապված։ Մեկի առած հայտնություն եմ, գիշերը երազ է տեսնում և պատմում եմ ձեզ, տեսնում եմ, ասում է երազումս, որ ես հավաքվում ենք, Աստծո զավակներով հավաքվում ենք, ես էլ եմ այդտեղ ներկա, սեղան է գծված, ժողովուրդ հավատացյալ, ժողովուրդ են նստած, այդ սեղանից հաց են ուտում, ես էլ նստած եմ, ինձ կողքից ասում են հաց կեր, չգիտեմ ինչ ախորժակություն եմ, ասում է, և գնում եմ, դուրս են գալիս այդտեղից սոված, տեսնում եմ, որ ես սոված եմ, հաց չեմ կերել, և հաճախակի ամեն անգամ սեղան է գծված, ժողովուրդը հաց են ուտում, ես սոված եմ գնում սեղանից, ինչ է նշանակում սա, եղբայր, ես չեմ կարողանում հասկանալ, ասում եմ, այս քո երազը պարզ մի բան է ցույց տալիս, որ դու Աստծո զավակների հետ լսում ես հոգևորային կրթությունը, խոսքը Քրիստոսի մասին, Աստծո օրենքի մասին, հայտնություններ ապագայի մասին, որ ինչ պիտի լինի, լսում ես, բայց դա չես ընդունում, կարծես հոգևորապես սոված էլ գնում ես, նույնիսկ քեզ համար այսպիսի տպավորություն կլինի, որ գալիս եմ ժողովների, ոնց որ թե եղբայրները միշտ նույն բաներն են խոսում, քեզ համար միշտ նույն բանն է թվալու, որովհետև դու չես մտածում ինչ լսեցիր, ասես ճիշտն ասած այդպես էլ կա, նոր հասկացա Աստված ինձ, եթե ինձ ասեր, Տերը դու հոգևոր բաների ուշադիր չես, ես միտք չէի առնի, բայց այս երազով ես հասկացա, հենց այդպես էլ կա, ես սոված եմ գնում, և այդպիսի տպավորություն էլ կա, կարծես թե միշտ նույն բաներն են խոսում մարդիկ, հաստոնեն իմ պատճառն է դա, իմ խնդիրն է, իմ անտարբերությունը, որ խոսքի վրա չեմ կարող մտածում, խոսքի վրա մտածելը իրականում հեշտ չի, մարդը պիտի ջանք անի, ինչպես ասենք, էներգիա ծախսի, հոգնեցնող է, դու տրամաբանությունդ լարում ես, մարդիկ շատերը խուսափում են մտածելուց, մարդիկ չեն ուզում մտածել, ինչ լսեցինք, մտածենք այս խոսքերի վրա, ինչ լսեցինք, և սա շատ կարևոր է մարդու համար, եթե միտքը չաշխատեցնես խոսքը լսելու ժամանակ, մարդը չի առնի օրհնություն, բայց մարդիկ էր կան Աստծուն սիրող մարդիկ խոսքը լսելու ժամանակ ոչ միայն լսում են, նույնիսկ չեն նկատում, որ աղոթում են, հենց խոսքը լսելուց իրենք միաժամանակ կարծես սա արտահայտեն իրենց մեջ, Տեր, իմ մեջ արթնացրու այս լսացի հետ կապված ծառավ, որ ես մտածեմ խոսքիդ վրա, կարևոր եմ խոսքդ, այսինքն լսացին համատ
համեմատ տրամաբանությունը աշխատում է անկախ իրենից նույնիսկ աղոթքի առնում, Շատերը հենց լսելու ժամանակ Աստծո օրհնություն են ստանում, խոսքը լսելու ժամանակ, աղոթք են անում, ստանում են, չեն էլ նկատում, որ ստացան։ Աստված իրենց անմիջական իրենց հետ գործում է, մարդիկ տեղ են տալիս տիրոջը և օրհնություն ստանում։ Բայց հանդիպել եմ մարդկանց, որ չեն մտածում, ինչ են լսում, նույնիսկ, ասենք աղոթք են կանում, մարդիկ աղոթքի թեմայի վրա էլ չեն մտածում, օրինակ, տեսեք, հարց է եղել, մեկը դիմել է իր առողջության համար, որ աղոթք անեն, առողջության համար դիմել են, թե եղել է դեպք մենակ եմ եղել է դեպք, որ ինձ այդ անձնավորություն մարդ է եղել էլի մի ուրիշ աստծո մարդ, պատասխանը իրեն այսպես է եղել, ներկայացրել ենք կոնկրետ իր սխալները, իր մեղքը, որից պիտի ապաշխարի, որի պատճառով է հենց իր այս հիվանդությունը, իր ցավը, մենք այսպես ենք ներկայացրել, այսինքն ինչ եմ այսպես խոսում, որ տարբեր դեպքեր են, մեկ անձի հետ կապված չի, այդպես շատ է դեպքեր եղել, իրեն ներկայացրել ենք սա, որ պիտի աղոթենք ուղղակի քո ապաշխարության համար, Աստված օգնի, որ դու կարողանաս ապաշխարել, իսկ քո առողջության համար հիմա չենք աղոթում, եթե այս հարցը լուծվի, Աստված գիտե, Աստծո կամքը լինի, քեզ բժշկի, թե չէ, վաղվա օրը քո ընտրությունը ինչպիսին կանես, Աստված գիտի։ Եվ աղոթք են կարել, ուղղելով նրան ճիշտ աղոթելու, երբ որ աղոթք են կարել, լսողները ուրիշ տեղեր ինչ են վկայել, այս մարդը գնաց իր առողջության համար դիմեց, եղբայրներն աղոթեցին, ինչ աղոթեցին, չի ուշադրություն դարձրել, այսինքն եթե ուշադրություն էլ չի դարձրել, որ իրեն բժշկության համար աղոթք չեն արել, իրեն այս անձի վկայությունը դառնում է այնպես, որ դու կարծես բժշկության համար ես աղոթք անում, միտք չի առել, չի լսել, այսպես մարդը քարոզ է լսում, եթե միտք չի առում, չի լսում, նա քարոզը ինչ օգուտ կտա իրեն, ինչ գիտություն կառնի քարոզից, եթե ինքը ուշադրություն չի դարձնում, մարդկանց վկայում է, որ այս մարդը դիմել էր իր առողջության համար, աղոթք են արել, բայց չբժշկվեց, բայց մենք բժշկության համար էլ չէինք աղոթել, սխալ վկայություն է տալիս, սխալ վկայություն, և մարդկանց համար դա փորձություն է, փորձության մեջ են գցում, այսինքն լսողը ինչ պիտի ասի, այս սխալ աղոթք արեցին, տեսակ, այսպիսի վկայությունը ցույց է տալիս, որ այդ մարդը նույնիսկ կարող է կողքից ցույց տա աղոթքիդ միաբանվում է, բայց ինքը որ չի լսում, չի մտածում, ինչ են խոսում, բնականաբար չի էլ աղոթում, այդ մարդը չի միաբանվել աղոթքին, աղոթքի թեման չի լսել, չի ամենը ասել, չգիտես ինչին, ժողովուրդ, մենք պետք է կարևորենք Աստծո գիտությունը, եթե Աստծո աստվածաշնչյան ավետարանի գիտություն չունենանք, մենք բնաջինչ կլինենք, մոլորվենք, և համոզված եղեք, մեր երկիր այս թշվառ վիճակում է, շատ շատերը սև ու սպիտակ չեն կարողանում տեսնել, շատ հոգևորներ սև ու սպիտակը չեն կարողանում տեսնել, և չեն տեսնում գիտություն չունենալու պատճառով, շատերը Աստծո խոսքի գիտենալու փոխարեն զգացումներ, զգացողություններ, ինչ-որ փառավոր այսպես է շոուներ գնահատում են, բայց երբ որ Աստծո խոսք են ուզում լսել, չեն կարող մտածել անգամ, երբ որ մարդու ականջը վարժված չէ Աստծո խոսքի գիտությանը, շոուի է վարժված, այ եթե այս քարոզիչը այնպես խոսեր, ինչպես մի հատ շոու անցկացնող, սենց ասենք հետարքրաշարժ ինչ-որ մտքերով, օրինակներով, սենց ազդեցիկ, որ մենք փշաքաղվենք, ինչ-որ դրդրայինք, այ դա կհամարենք ճոխ, թեմա, խոսք, այ ինչ ծորություներ, ինչ ազդեցություններ, ասում ենք շատ անգամ այդպիսի քարոզներից լսելուց հետո մարդը ասում է, ինչ ազդեցություն, ասում եմ, հիշում ես, ինչ լսեցիր, ինչ որ բան, միտք առար այդտեղից, տանջվում է, չի հիշում, ինչ ես սովորել, աստվածաշնչյան կրթություն չի առել, բայց շոուի է լսել, այդ շոուն իրեն համար շատ ավելի ազդեցիկ էր, քան այն գիտությունը, որ աստվածաշնչից պիտի առներ, և երբ որ հանդիպում է մեկ ուրիշ քարոզիչի, որ տիրոջ խոսք է խոսում, տիրոջ մասին է ներկայացնում, չի կարողանում առնել, դա վարժված չի մտածելուն, ինքը ուղղակի շոու լսելուն է վարժված,
Հատ ուշադրություն դարձրեք, ասում է, անձդ վարժեցրու աստվածապաշտության, այս հարցն էլ աստվածապաշտության վարժանք, մարդը կարողանա իր անձը վարժեցնել տիրոջ խոսք լսելուն, աստվածաշնչյան խոսքը դա աստծո գիտությունն է, կարծես աստված իր իմաստությունը, իր գիտությունը, այլ կերպ ասենք այսօրվա մեր խոսակցականով իր խելքը տալիս է մեզ աստվածաշնչով։ Եթե մարդը կարողանա աստվածաշունչը լավ գիտենալ, իրավունք արդարություն, աստծուն գիտենա աստվածաշնչով, վաղվա հետագան աստծո հայտնություններով նա աստծո պես մտածող կլինի, աստծո միտք կունենա, աստծո մտածելակերպը կունենա։ Դավիթ թագավորը այնքան էր նախանձավոր աստվածաշնչյան խոսքերին, խորհուրդներին, որ շատ այսպես նմանեցնում էր, ասում է, ինձ համար Աստծո խոսքը հայտնությունը մեղրից էլ քաղցր է, արտահայտում էր իր վերաբերմունքը, զգացումը Աստծո խոսքի հանդեպ։ Եվ ես տեսնում եմ, որ նրա օրինակ որդին Սողոմոնը, որ իր հորը հարկում էր, հետևում էր, սա կարծես մի ժառանգություն էր մնացել Սողոմոնին, ինքն էլ ծարավով լիներ Աստծո խոսքի համար, եւ տեսեք Սողոմոնի խնդրանք, երբ որ թագավոր է դառնում, հատվածը պետք է կարդամ, երրորդ թագավորած գրքի, երրորդ գլխից, երրորդ համարից, հեշտ հիշվող երեքներ, երրորդ թագավորած գրքից, երրորդ համարի, երրորդ գլխի, երրորդ համարից մինչև 14 համարը կարդամ, Սողոմոնը սիրեց տիրոջը, սիրեց տիրոջը, որ գնա իր հայր Դավիթի պատվիրաններովը, միայն թե զոհում էր, զոհում և խնկարկում էր բարձր տեղերի վրա։ Եվ թագավորը գնաց Գաբավոն, որ այնտեղ զոհ մատուցան է, որովհետև նա էր մեծ բարձր տեղը։ Սողոմոնը այն սեղանի վրա 1000 ողջակեզ զոհեց։ Գաբավոնի մեջ Տերը երևեցավ Սողոմոնին գիշերը երազում և Աստված ասեց, խնդրիր, թե քեզ ինչ տամ, ուշադրություն դարձրեք, մենք լինենք ինչ կխնդրեինք, տեսեք ինչ է խնդրում Սողոմոնը, խնդրիր, քեզ ինչ տամ, Սողոմոնն ասեց, դու մեծ ողորմություն արիր իմ հայր Դավիթին, քո ծառային, ինչպես որ նա գնաց քո առաջին հավատարմությամբ և արդարությամբ և սրտի ուղղությամբ քեզ հետ, այսինքն ուշադրություն դարձրեք, հետևել էր իր հորը, և իր հոր արդարությամբ, հավատարմությանը և սրտի ուղղությամբ գնալը գնահատել էր և այս աղոտքում բերում էր Աստծո առաջին։ Պատահական չէ, որ ինքն էր այսպես աղոտում, հետևել էր։ Դավիթ ուներ էլի զավակներ, որ չէին հետևել նրան այս բնավորությանը, այս պահվածքին, և Սողոմոնի նման նախանձավոր չէին Աստծո գիտությանը, Աստծո իմաստության ձեռք բերելուն։ Տեսեք, ասում է, դու ողորմեցիր իմ հայր Դավիթին, և նրա համար պահեցիր այդ մեծ ողորմությունը, և նրան մի որդի տվիր, որ նստում է նրա աթոռի վրա ինչպես այսօր, այսինքն իր մասին է խոսում, որ ինձ նստեցրեցիր այս աթոռի վրա, ողորմեց, սա էլ է քո ողորմությունը, և արդ ով Տեր իմ Աստված, դու թագավորեցրիր ծառայիդ իմ հայր Դավիթի տեղը, բայց ես մի փոքր տղա եմ, չգիտեմ ելնելը և մտնելը, և ծառատ քո քո ընտրած ժողովրդի մեջ է, մի մեջ ժողովրդի շատությունից չի հաշվիլ և չի համարվի այս ժողովրդի թիվ, ասում է, ուրեմն տուր քո ծառային իմաստուն սիրտ, քո ժողովրդին դատելու, բարի և չարի մեջ մեջտեղը ջոկելու, որովհետև ով կարող է քո այս մեջ ժողովրդին դատել, Աստծո գիտություն է խնդրում, իմաստություն է խնդրում, ասում է, ես փոքր տղա եմ, չգիտեմ ելնել ու մտնել է, սա մենք էլ ենք օգտագործում այս արտահայտությունը, շատ հարցեր ինչպես վարվել, ինչ հարցերում իրավունք ճանաչել, չգիտեմ ինձ սովորեցրու, ինձ իմաստություն տուր, որ ճիշտ դատեր անեմ քո ժողովրդին, երկյուղաց էր, չէր հրապուրված, թագավոր եմ դարձել, գիտեք, վախենում էր, ու ես սխալ դատեր չանեմ։ Եվ այս խոսքը, որ Սողոմոնն այս բանը խնդրեց, հաճո երևեցավ տիրոջ աչքին, և Աստված ասեց նրան, որովհետև դու այդ բանը խնդրեցիր, և քեզ համար չխնդրեցիր շատ օրեր, և քեզ համար չխնդրեցիր հարստություն, չխնդրեցիր քո թշնամիների կյանքը, այլ քեզ համար դատ լսելու իմաստություն խնդրեցիր, ահա
քո խոսքի պես անեմ, քո խոսքի պես պիտի անեմ։ Ահա ես քեզ իմաստություն եւ հանճարեղ սիրտ տվի, որ քեզանից առաջ քեզ նման եղած չէ եւ քեզանից հետո էլ քեզ նման վեր չի կենալ։ Եվ նաեւ քո ճուզածն էլ տվի քեզ, հարստությունն էլ, փառք էլ, որ քեզ նման մարդ մի մարդ չի լինի թակավորների մեջ քո բոլոր օրերում։ Եվ եթե գնաս իմ ճանապարհումը, որին պատվիրանքներն ու հրամանները պահես, ինչպես որ գնաց քո հայր Դավիթը, այն ժամանակ քո օրերը կերկարացնեմ։ Ուշադրություն դարձրեք, ասում է, քո խնդրանքը կանեմ եւ ավելին կանեմ այն էլ, որ դու չխնդրեցիր, նաեւ պայմանական մի բան է, ասում, եթե գնաս իմ ճանապարհներում, որին պատվիրանքներ ու հրամանները պահես, ինչպես քո գնաց քո հայր Դավիթը, այն ժամանակ քո օրերը կերկարացնեմ։ Խոստում, որ այս պայմանը պետք է պահես, պայմանի հետ կապված խոստում էր։ Կտամ քեզ իմաստություն, բայց տեսեք, շատ անգամ մարդը գիտություն իմաստություն ձեռք է բերում, մեկ էլ սկսում է հպարտանալ։ Տարիներ հետո Սողոմոնը ցավում է, որ հպարտության մեջ ընկավ, ինքնավստահության եւ այն հրամանները, որ պետք է պահեր, որ ասել էր այդ կրապաշ ժողովուրդը, որ ձեր արևանության մեջ կա, նրանց հետ խնամություն չանեք, հենց ինքը ոչ թե խնամություն, այլ նրանցից կին առավ եւ նրանք թրապուրվեց նրանցով, մղեցին նրան, որ չգնաց այն ճանապարով, գնաց կրապաշտություններ արեց, այդ կրապաշտություն ունեցող ժողովրդի նման վարվեց, մեղանչեց։ Բայց ինչու՞, այն մեծ իմաստություն գիտություն ունեցող մարդը, որովհետև հպարտացավ։ Աստված շնորհ քանի մեզ, ժողովուրդ ջան։ Նախ այստեղից, այս հատվածից, որ կարդում ենք, ինչ ենք միտք առնում։ Մենք պիտի ծառավ ունենանք Աստծո գիտության, գնահատենք Աստծո խոսքը, ինչպես Սողոմոնը գնահատեց, խնդրեց եւ Աստված ասեց, ես տվեցի քեզ այդ գիտություն, այդ իմաստությունը տվեցի քեզ։ Եթե ծառավ չունենաս, չես ստանա։ Ծառավ ունեցող մարդն է, որ երկու հոգի է, ասենք, նույն սեղանի շուրջ կնստեն, մեկը կուշտ կգնա, մեկը սոված։ Եթե մեկը խոժակ չունի, հաց չի օգտվի։ Պարտական էր, որ գար, որովհետև մարդիկ ասեն, ինչու՞ չես լսում խոսքը, ինչու՞ չես մասնակցում ժողովի, ասենք, ուշադրություն չես դարձնում, գիրք կարդա, կկարդա էլ, կմասնակցի էլ ժողովի, կլսի էլ, բայց ծառավ չի, այսինքն սով, զգացում չունի Աստծո գիտության այս, կարիքը չի ուզում, դատարկ էլ կգնա, սոված էլ կգնա, ծառավ էլ կգնա, իսկ մյուսը նույն տեղում, նույն հացից ջրից օգտվելով բարիք կառնի, օրնություն կառնի, իմաստություն կառնի ժողովուրդ։ Եթե Սողոմոն այս կարիքը չունենար Աստծո գիտության, այս աղոթքը չէր անի։ Այս աղոթքը նաև պիտի անենք մենք, թեև նա թագավոր էր, պատասխանության զգացում ունենալով էր աղոթում, մենք մեր կյանքի համար, նա Սողոմոն իր կյանքի եւ այս Աստծո ժողովրդի համար էր խնդրում, մենք մեր կյանքի, մեր երեխեքի համար ենք խնդրում, մենք ճիշտ ճանապարհով գնանք, որ Դավիթի նման ապրենք, որ Սողոմոնի պես զավակն էլ մեզ նայի եւ հետեւի ավետարանին, արժեքավորի Աստծուն ճանաչելը, նրա առաջնորդությունը։ Սակայն նաև, եթե հասնեք Աստծո գիտության, ով ինչ բարիքի էլ հասել է, պետք է զգուշ լինի, որ չհպարտանա։ Զգուշ լինի, որ ճանապարհից չշեղվի, Տերոջ այս պատվերը պահի, եթե գնաս իմ ճանապարհներում, պահես այն պատվերները, որ ես պատվիրել եմ, հրամանները, օրնություն կստանաս, երկար օրեր կունենաս։ Տերը օրհնի ձեզ, ժողովուրդ ջան։ Եվ տեսեք, շատերս ասում ենք, իմաստության պակաս ունենք, այո, մենք ոչ ենք ծնվել Աստծո գիտությամբ, մենք դա ձեռք ենք բերում մեր կյանքի օրերի մեջ, Աստված այսպիսի ժամեր է մեզ տալիս, որ մենք խնդրենք եւ առնենք նրանից օրհնություն, խնդրենք եւ առնենք, եւ եթե Աստված մեզ հետ խոսացած չլինի, այդ խնդրելու իրավունքը տված չլինի, մենք կարող ենք խճմտանք անենք, չէ՞, ասենք, արդյոք իրավունք ունեմ Տիրոջից այդ բարիքը խնդրելու։ Այո, իրավունք ունենք, տեսեք, Հակոբոսի նամակից եմ կարդում, Հակոբոս Աստծուն ճանաչող մարդ, Աստծո կամքը հասկացող մարդ, այսպիսի խոսք է ասում Հակոբոսի նամակ առաջին գլխի 5-ից 8 համարներն եմ կարդում ձեզ համար եւ աղոթք կանենք այս համարը կարդալուց հետո։
Բայց եթե մեկը ձեզանից իմաստության պակասություն ունի, թող խնդրե Աստվածանից, որ ամենին տալիս է առատությամբ, եւ չի նախատում, ու կտրվի նրան, միայն թե թող հավատքով խնդրե առանց երկմտելու, որովհետև երկմտողը նման է ծովի հողմակոծված եւ տատանված ալիքին, այն մարդը թող չկարծե, որ Տերից է մի բան կառնե, երկմիտ մարդը անհաստատ է իր բոլոր ճանապարհներում, եթե երկմտությամբ կասկածով ի խնդրես, չես առնի։ Բայց տեսեք, նաև ասում է, մարդը չպիտի էլ վախենա խնդրելուց, Աստված ասում է, եթե մեկ իմաստության, Աստծո կամքն ասում է Հակոբոսը, եթե մեկ իմաստության պակասություն, թող խնդրե, Աստուծո խնդրե, որ ամենին տալիս է առատությամբ և չի նախատում, ու կտրվի նրան, չի ասի Տերը, չի նախատի, ինչու չգիտես, ինչու չունես այս գիտությունը, ինչու չես ճանաչում քո տիրոջ Քրիստոսին, Տերիկ չի խնդրիր, Աստված չի նախատի, այլ կտա, կարիք ունես Հիսուսին ճանաչելու, նրա մեծությունը, ամենակարող լինել, Աստծո որդի լինել ինչ է նշանակում, ուզում ես խորը հասկանաս, նայես սկիզբը, ուզում ես խորը հասկանաս, կտրվի քեզ այդ իմաստությունը, այդ գիտությունը, չի նախատի, Տերը Աստված գիտե, որ մենք չունենք, որտեղից ունենանք, եթե նրանից չառնենք, նրա խոսքից չառնենք եւ նրա ազդեցությունը չլինի մեզ վրա, կամ նրա օրենքի գիտությունը, մեծ գիտությունը օրենքը, իրավունք կարդարություն ճանաչեցնող օրենքը, շատ մեծ գիտություն է, եթե մենք չխնդրենք, կկարդանք էլ չենք հասկանա, պիտի խնդրենք ծառավով, չի նախատի Տերը, կամ ապագա վաղվա օրվա համար տիրոջ խոսքը բացվի, հասկանանք, Աստծո ծառաները, որ մեկնաբանում են, կարողանանք հասկանալ, եթե չխնդրենք, չենք հասկանա, այսինքն խնդրում ենք, դա մեր կարիքն է մղում, որ խնդրենք, եթե մեկ իմաստության պակասություն ունի, թող խնդրե Աստվածանից, ու կտրվի նրան, չի նախատի, կտրվի նրան, այս խոստում է մեզ համար ժողովության, օրհնյալ խոստում է, մենք էլ եկեք խնդրենք, հենց ինձանից սկսած, մենք կարիք ունենք Աստծո գիտության, իմաստության, կարիք ունենք, ինչպես Սողոմոնն էր խնդրում, Տեր, քեզ ճանաչեմ, քո ճանապարհները ճանաչեմ, իմ գնալու ճանապարհը, վաղվա քո ծրագրերը հասկանամ, Տեր, որ ես չլնեմ մի մարդ, որ հակառակեմ քեզ, չհասկանալով, կարծեմ, ինձ ճանաչեմ իբրև Աստծո նախանձավոր մարդ, բայց Աստծո գիտությունը եւ Աստծո ծրագիրը չիմանալով հայտնվեմ մի խմբի մեջ, որը հակառակում է Աստծուն, ողորմատ էր այդպիսի վիճակի մեջ չհայտնվենք, աղոտ քանենք, Տերը ձեզ բոլորիդ օրհնի, ժողովուրդ, մեզ ինձանից սկսած բոլորիս Տերը օրհնի, խնդրենք Տերը իր գիտությունը տա մեզ, իմաստություն տա մեզ, Տեր ջան, փառքիս, աղոթենք, ահոտենք.